եւ նորից ինքնոխոստովանության է նման դա։ Իրենք խոսում են, իրենք փաստացիորեն խոսում են ինչի մասին, գլխավոր ուղերձի մասին՝ հեռացիր, որ ապրենք։ Ըստ էության այս ուղերձը ՔՊ-ի անդամների, ՔՊ իշխանության ներկայացուցիչների ուղերձն է ուղղված Նիկոլ Փաշինյանին։ Նրանք շատ լավ հասկանում են, որ Նիկոլ Փաշինյանը փախնելու է երկրից, Նիկոլ Փաշինյանը փախնելու է պատասխանատվությունից, Նիկոլ Փաշինյանը լավագույն դեպքում իրեն գժի տեղ դնելով խուսափելու է պատասխանատվությունից եւ իրենք բոլորը պատասխանատու են լինելու երկիրը այս վիճակին հասցնելու համար, ամեն մեկը իր տեղում, ամեն մեկը իր չափով, եւ դրա համար իրենք են Նիկոլ Փաշինյանին ասում՝ հեռացիր, որ ապրենք։ Իհարկե մենք էլ ենք ասում, բայց այս պլանի մեջ ՔՊ-ի ինքնախոստովանական ուղերձն է։